Հա, մենք երկրի տերը, որ այդքան ձերբակալում են, բռնում տանում, այդ ինչ են անում, ոչ մի բան։ Ոչինչ, կաթիլը քար է ծակում, Դե այդպես տեսնում չեք մտածում, որ պիտի պայքարեն, բա հաշտվեք, Պայքարել, հա։ գլուխները դնեք Չէ։ սեղանին, որ ինչ։ Հաշտվել չկա, հաշտվել էդի գնաց ուժը։ Արտագաղթ կա Կութից։ Ինչ ա մնացել, մի 30 տուն ա մնացել։ Ընդամենը։ Մարդ մնացել, որ գաղթել, էլ չկա։ Ջահելություն չկա, ծնունդ չկա։ Սա կամաց-կամաց վերանում են։ Հա, պարզ է։ Բա ոնց էին ներկայացնում, ասում էին ներգաղթ է նույնիսկ գյուղերում։ Որտեղ է։ Դե թող մեկին ցույց տան, որ ներգաղթել է։ Մի հատ մարդ։ Ով կա, այն էլ մի կետ իրա տունն անասուն բան, յոլա է գնում։ Դե անասունն էլ ուժե քչացրել են։ Արոտավայրերը Բա ինչ պակասել են։ իրանց հսկողության տակ է։ Քանի, ինչքան տարածք է իրանց հսկողության։ Շատ։ 2 կիլոմետրից շատ։ Դե հիմա ասնանում մեր խոտարքները բանը, սաղ արոտավայրը, սաղ իրանց հսկողության տակ են։ Չեք կարողանում էլ անասուններին տանեք։ Չէ։ Բա ոնց եք պահում։ Անասունը էսի հա, էս դոշերը մենք պահում։ Էսա։ Հիմա սես սարը անցավ էնյանը ձորը։ Չկա, չես կարող տանես։ Նեյտրալ զոնա է, խփեն։ Իսկ վերջին շրջանում ճնշումներ, թշնամու կողմից կրակոցներ բան լսվում է։ Չեմ իմանում, հիմա չգիտեմ։ Հիմա մեր համայնքը, համայնքի ղեկավարը խոսցրեք, իրանք ամեն ինչ կասեն։ Ինչ կուզենայիք, որ ձեր գյուղում լիներ, աշխատատեղ, չգիտեմ, ինչ պիտի անեն, որ չեն անում։ Առաջի հերթին, երբ որ թուրք այնտեղ չլինի, մեր կարան մեր ամեն ինչ, այս ժամանակ լավ կլինի։ Մարդ համ կարա աշխատատեղ ստեղծի, համ ամեն ինչ կարա։ Այսինքն նախ եւ առաջ պետք է թշնամու Անասուն կպահեն, որ ասում է, խոտակները կքաղեն, կծախեն, եկամուտ ա սաղ։ Չկա այդ եկամուտը։ Ու այդ ամբողջը թշնամու էս որ ներխուժել է դրանից։ Հա։ Հենց գնաց, կսկսեք ապրել ձեր գյուղական կյանքը։ Դե դրանք չեն էլ գնալու։ Չեն գնա։ Էդի մենակ կռվով կարան գնան։ Ուրիշ ոչ մի բան։ Ստիպել է։ Բա որ ասում են սահմանազատում կլինի, իրար կհստակեցնենք, կհասկանան, կգնան։ Սոված կմնան, կգնան։ Մարդը պարզ ասում է, դուք պիտի ինձ ասեք թուրքը որտեղ գա նստի։ Նրանք գալիս են նստում, որտեղ ուզում է նստում է։ Վեմը առնող չկա։ Ով առնի։ Ով առնի։ Մինչև օրս ով առել։ Ամեն պիտի հասնեն արդեն ամեն բնակչի տան դռան դեմը, որ նոր առնեն։ Մեկը էլի օգուտ չի։ Էլ օգուտ չկա։ Այսինքն մնում է, որ բնակիչները, այս մեծահասակ մարդիկ իրենք ինքնապաշտպանությամբ զբաղվեն։ Ուր է ինքնապաշտպանությունը։ Չկա, ոչ մի բան չկա։ Հա։ Քուր ջան, ոչ մի բան չկա։ Սուտ բան արժե։ Այս 30 տարի թուրքը ինչի մի անգամ չհարձակվեց։ Էսի եկավ ու սկսեցին հարձակվել։ Որովհետև խոսք ա տվել, որ պիտի տա։ Մտածում եք Կութն էլ ա տալու արդեն։ Ես չգիտեմ, Կութը կարող է չտան Կութը, բայց չէ, ժողովուրդ կամաց-կամաց գնան ու պրծնեն։ Այսինքն քայլելով ոտք կգան։ Այո, չեն ասել ավտոներով են գալու։ Դե բա էլ ինչ կա։ Ոչ թե տանկերով։ Լավ էլ կա, լավ էլ կա։